Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Դատական նիստերի քարտուղարին քնքրոն զեկուցելով իրեն ներկայացել են դատարան արձանագրումը, որ դատական նիստը սկսվել է ուշացումով նախագահ դատավորի մեկ այլ քրական գործով խորհրդակցական սենյակում գտնվելու պատճառով։ Նոտարության մասնակիցներին հիշեցնեմ, որ նախորդ դատական նիստում քննարկվել են հայկալոնանի միջնորդությունը, Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոփոխելու հարաբերյալ պաշտպանության կողմը ընտրել է ժամանակ տրամադրել ռեսուրսի շնորհիվ ներկայացնել։ Պարոն Արմանյան, ինչու ենք դատարանը ներկայացնել։ Արդեն դատարան, ուրեմն, քանի որ դատարանը մեզ վրա դրեց պարտականություն ներկայացնելու, թե ինչ հիմնավորմամբ է երրորդ նախագահի նկատմամբ պետք է ձեզ ընդհատեմ, դատարանը ձեր վրա որևէ պարտականություն չի դրել։ Եվ նշել է, որ դուք եք որոշում, թե ինչ նյութերով եք հիմնավորում ձեր ինքնուրույն։ Այո, մենք դա անգամ ես դա նկատեցի, որ դատարանը քանի որ մեզ է հարցնում ինչ նյութերով ենք մենք դա հիմնավորում, մենք էլ դե հարցին կարողանանք պատասխանել, թե դա նշանակում է ստերության, որ մենք մեզ վրա այդ դերը վերցրեցինք, հիմա դուք չդրեցիք, ամենից մենք այդ դերը համարեցինք, որ մենք պիտի կրենք։ Եվ այդ կապակցությամբ նամակ եմ ուղարկել, ուրեմն 2021 թվականի մայիսի 17-ին նամակ եմ ուղարկել գլխավոր դատախազին։ Իրեն տեղեկացրել եմ, թեև նշել եմ, որ ինքը որպես ուսումնասիրող մեղադրող պետք է ենթադրել, որ տեղյակ է, բայց համենայնպես ևս մեկ անգամ տեղեկացրել եմ, թե ինչ հարց է քննարկվում դատարանում, և խնդրել եմ մեզ տրամադրել տեղեկությունների մասին, թե ինչ հիմնավորմամբ է մեր վկայակոչած դեպքում խափանման միջոց ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին, բացատրել եմ ինչի համար է դա մեզ պետք, և խնդրել եմ կամ տրամադրել համապատասխան որոշման պատճենը կամ գոնե մեզ տեղեկություններ հայտնել, թե ինչ հանգամանքներ են հաշվի առնվել այն գործով։ Մինչև այսօր ապելի դատարան գլխավոր դատախազից պատասխան չկա։ Ես դատարանի նախ ներկայացնում եմ իմ նամակի պատճենը և անդորագիրը, որից հետևում է, որ ես գլխավոր դատախազին դիմել եմ։ Երկրորդը, նույն ընտրանքով ես դիմել եմ նաև Հակակորրուպցիոն կոմիտեին, որտեղ որ քննվում է այն գործը, որի վրա մենք գրում ենք կատարել։ Նույն օրը, 17 մայիսի 2022 թվականին, նույն հարցերը ուղղել եմ նաև Հակակորրուպցիոն կոմիտեին։ Հակակորրուպցիոն կոմիտեն ավելի մեր կարծիքով բարեխիղճ չէ գտնվել, ոնե պատասխանել է, բայց պատասխանի մեջ գրել է, որ օրենքով նախատեսված չէ այդ տվյալների տրամադրումը, հետևաբար մենք այդ տվյալները ձեզ չեն տրամադրում։ Խնդրեմ արգելի դատարան նաև Հակակորրուպցիոն կոմիտեին հասցրագրված նամակի պատճենը, անդորագրի պատճենը և նրանց պատասխանի պատճենը։ Հիմա, արգելի դատարան, ես կխնդրեի առաջարկել դատախազությանը, որպեսզի իրեն այդ տվյալը մեզ տրամադրեն, կամ դատարան ինք տրամադրել, մեզ եթե տրամադրել էլ մենք դատարան ինք տրամադրել։ Դատարանը չի կարող պարտավորեցնել, եթե անհրաժեշտ կհամարեն, կներկայացնեն։ Ձեր միջնորդությունը դուք եք հիմնավորում։ Ամեն դեպքում մենք գտնում ենք, որ ավելի պատշաճ կլիներ, եթե գլխավոր դատախազությունը մեզ դա տրամադրել և մենք դատարան ինք տրամադրեինք, գլխավոր դատախազությունը իրականացնում են հարցի այդ կապակցությամբ դրել։ Այնուամենայնիվ մենք չենք կարող թողնել այդ ամենը գլխավոր դատախազության վրա, որովհետև մենք գիտենք գլխավոր դատախազության
մտածումները բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են սույն գործին։ Դրա համար իմ կողմից նամակ է ուղարկվել Փաստաբանի 621-120-20 քրեական գործող պաշտպան պարոն Ամրան Մակինյանին, ելի ամեն ինչը նկարագրվել է մեր կողմից, ելի ինչպես էլ մի դեպքում կտրվել է դատական նիստի տեսաձայնագրությունը, որը մենք համացանցից ներդրել ենք, և պարոն Մակինյանին եմ հնձել, որպեսզի պաշտպանյալի վերաբերյալ այդ տեղեկությունը մեզ տրամադրի։ Ես ձեզ ներկայացնում եմ ուրեմն համապատասխան էլեկտրոնային հաղորդագրության վերաբերյալ ուրեմն պատճենը համակարգչից արված պատճենը և նամակի պատճենը հասցեագրված պարոն Մարտինյանին։ Որինի պատասխան պարոն Մարտինյանից ստացել եմ 22 նոյեմբերի 2021 թվականի որոշումը, որը ստորագրված է հնչապկան երրորդ պարտության պետի պաշտոնակատար Հրաչ Մուշեղյանի կողմից։ Այս որոշումը հարգելի դատարան, ես հիմա ներկայացնում եմ դատարանին, բայց ես ունեմ միջնորդություն դատավարության այս մասը դրընթաց անցկացնելու վերաբերյալ, որովհետև այն ինչ որ այստեղ գրված է և պիտի հետազոտվի, վերաբերում է սույն դատավարության մասնակից չհանդիսացող անձին, վերաբերում է ոչ թե սույն քրեական գործին, այլ մեկ այլ քրեական գործին, խնդրում եմ մնացածը ունեմ միջնորդություն գործի քննությունը դրընթաց անցկացնելու այդ հատվածը։ Ինչպես առնելով, որ դրամփակն իսկ անցկացնելու մասին միջնորդությունները քննում են, դրամփակ դատավարության մասնակից չհանդիսացող անձանց խնդրում են դուրս գալ դատական նիստերի դրամիջից։ Ես ինչ-որ